Երբ ես ազգային ժողով ընտրվեցի աշխատանքի, ես տրամադրված էի արդյունավետ ստեղծագործ աշխատանքի։ Ես մինչև այժմ տրամադրված եմ այդ աշխատանքի, և իմ այսօրվա ելույթը կապված է, բայց այդ աշխատանքը երբեմն ստիպում է, որ շեղվենք բուն նյութից և անդրադառնանք որոշ հարցերից։ Իմ այսօրվա ելույթը կապված է պարոն Մարուկյանի երեկվա արած հայտարարություններից։ Ինչի մասին ենք խոսում։ Խոսում ենք Երևանի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի գործունեության քաղաքականացման, Էդմոն Մարուկյանի բառերով բուհը քաղաքականացնելու, իշխանական թեկնածուին ընտրելու մասին։ Ես հոգաբարձուների խորհրդի անդամ եմ, մի քանի փաստեր թվարկեմ։ Այդ առաջարկը ստացել եմ շատ ավելի վաղ, քան անգամ արտահերտ ընտրությունների օրն էր որոշված, կապված իմ գիտական կրթական գործունեության հետ։ Ես իմ գործունեության ընթացքում շատ զգույշ եմ եղել, որ հոգաբարձուների խորհուրդը չքաղաքականացվի, շատ պատասխանատու եմ ունեցել։ Օրինակ, երեք ստիպված եմ եղել նման ելույթ ունենալ էթնիստի ժամանակ։ Երբ որ Էդմոն Մարուկյանը ասում է իշխանության թեկնածու, պատգամավոր այնտեղ ներկայացված, փաստը այն է, որ ԵՊՀ-ն, այլ բուհեր, որոնք տնորում են հանրային միջոցներ, պետական գույք, որոնց բյուջեի երբեմն կեսից ավելին հանրային միջոցներ են, իրավական կարգավորումներով ունեն մարմին, որը այնտեղ վերահսկելու համար, և այդ մարմնում անդամների մի մասը նշանակվում է կառավարության կողմից։ Եթե խնդիր ունեք այս կարգավորման հետ, բերեք քննարկենք։ Արդյոք մենք այսօր պատրաստ ենք որպես հասարակություն բուհերին տանք այդ հնարավորություն առանց որևէ վերահսկողության։ Փաստերի մասին, երեք եղել է երկու թեկնածու ժամանակավոր պաշտոնակատարի համար։ Երկու թեկնածուն էլ առաջադրվել են հոգաբարձուների խորհրդի այն անդամների կողմից, ովքեր ներկայացնում են պրոֆեսորադասախոսական անձնակազմը։ Քվեարկության արդյունքում նրանցից մեկը 32 ձայնից հավաքել է 22 կամ 21 ձայն։ Ճնշումներ, ինչ-որ մի քիչ ավելի պատասխանատու պետք է ունենանք։ Բարձր ստանդարտներից է խոսում պարոն Մարուկյանը, շահերի բախումից, այդպես է չասես, թեկնածուներից որևէ մեկի հետ առնչություն ունի, թե չէ։ Ես երկուսի հետ որևէ անձնական կապ չունեմ։ Պարոն Մարուկյանը հաճախ, կարծում եմ, համ նելին է խփում, համ նալին է խփում, համ մեխին։ Տեսեք, նրան անցած երկու օրերի ընթացքում ինչ է տեղի ունեցել։ Պարոն Մարուկյան եկավ այստեղից, մեզ բացատրում էր, որ պարլամենտը պարլ է բառից, և այս ամբիոնից պետք է խոսենք հասարակության ուզող բոլոր հարցերի մասին։ Երբ որ ինքը ԵՊՀ-ի ռեկտորի պաշտոնակատարի մասին անհարկի քաղաքականացնում էր և պատասխան ստացավ այդ ամբիոնից, այդ ժամանակ վրդովեց, թե ինչու է այս ամբիոնը օգտագործում այլ հարցերի հետ կապված։ Պարոն Մարուկյանը երեք մեղադրել իմ քայլականներին, ՍԴ անդամի ընտրությունների հետ կապված, որ Չակ Նորիս է գրվել քվեաթերթիկի վրա։ Դուք երաշխիք ունեք, որ իմ իրապես, դուք ասել եք ձեր ելույթում, որ իմ քայլականները երևի ուզում են ՍԴ-ում Չակ Նորիսին տեսնեն։ Դուք գիտեք, որ փակ գաղտնի քվեարկությունը։ Դուք երաշխիք ունեք, որ որևէ իմ քայլական ա եղել։ Երաշխիք ունեք, որ ձեր խմբակցությունից որևէ մեկը չի արել, կամ դուք չեք արել հետո շոու սարքելու համար։ Էս ի՞նչ մոտեցում ա։ Պարոն Մարուկյանը բազմաթիվ առումներով ինք իրան հակասում է։ Պարոն Մարուկյանը ասում է, մենք հում նախագիծ չենք բերում։ Ինչ է, եթե ոչ հում նախագիծ, այն առաջարկը, որ են կենսաթոշակ ստացող են քաղաքացիները, ովքեր դժվարություն ունեն Հայաստանում գտնվելու հետ կապված, ունեն 15 տարով լիազորագիր տար։ Դուք շատ լավ գիտեք, չէ՞, որ հնարավոր չի, եթե այդ կենսաթոշակ ստացողը հաջորդ տարի մահանա, հաստատի հնարավոր չի պարզել մահացել է թե չէ, և 15 տարի շարունակ վճարելու մասին խոսքը։ Պարոն Մարուկյանը մեզ բացատրում էր, որ մենք ժամանակ ունենք հանձնաժողովներում, կամ երբ որ նախագիծ այս աշխատանք կատարել, բայց փաստաբանների մասին օրենքի հետ կապված նույն օրը։ Այստեղից էր ելույթ ունենում։ Է, աշխատեիք, թե լրացիչ ելույթի հնարավորության պակաս կար։ Երկու օր առաջ
Այս ամբյոնից շատ կարևոր ելույթ տեղի ունեցավ։ Ելույթի հեղինակը լուսավորից Տարոն Սիմոնյանն էր։ Ելույթի մեսիջը այն էր, որ մենք ժամանակ չպետք է վատնենք, մենք պետք է կառուցողական լինենք, կամուրջներ կառուցենք։ Կամուրջներ ինչպես կառուցես, երբ որ այն մարդկանց հետ, ում ջուրը, ում խոսքը հավասարում է ջրի, ջրի վրա կամուրջ չեն կառուցում։ Այդ կարևոր ելույթը, որ ուղված էր բոլորիս, որովհետև ի վերջո, թե մենք ինչպես ենք այստեղ աշխատում, բոլոր 132-ը ազդում է մեր և այս հաստատության խորհրդարանի իմիջի վրա, այդ օրը երեկոյան Էդմոն Մարուկյանը իմ քայլական Facebook-ում գրեց, իմ քայլականներին ուղված ելույթ։ Դուք չեք հասկացել ձեր կուսակցի ասացի բովանդակությունը։ Ես եւս մեկ անգամ կոչ եմ անում։ Դուք հետո ելույթ եք ունենալու, առիթ եք ունենալու արտահայտվել։ Ես եւս մեկ անգամ կոչ եմ անում։ Մնալ կառուցողականության շրջանակներում, մնալ փաստերի շրջանակներում, փաստերի հետ կապված։ Երբ որ քննարկում ենք ծախսերի հետ կապված օրենքի նախագիծը, Էդմոն Մարուկյանը ասաց, բայց վարչապետը ներողություն է խնդրել, հիմա դուք շարունակում եք ընդդիմանալ։ Ներողությունը ինչի բան, ինչի հետ է կապված, պարոն Մարուկյան։ Կառավարման հետ է կապված, թե երբ որ նիստի ժամանակ ասաց, որ այստեղ տերորիստական ռիսկեր եմ տեսնում, եւ երբ որ դուք ասեցիք, մեզ ասոցիաց լուսավոր Հայաստանը տերորիստական կազմակերպությունների հետ ասոցիացիան, ասում եմ, եթե այդպես է ընկալվել, ապա այդ մասով ներողություն եմ խնդրում, բայց մտահոգությունների մասին չէր խոսքը։ Ինչքան կարելի է ինչ որ հատվածական մի բառը վերցնել, մյուսը փոխել։ Ի վերջո։ Ինչ կմնա կլասիկ падգամավորից, եթե այդ падգամավորը կլասը գցի եւ կլասը վերանա։ Տակ ինչ կմնա։ Ես այստեղ մերել եմ մածուն, մի բաժակ մածուն, քանի որ դուք սիրում եք պերֆորմանսներ, կոստյում եւ այլն եւ այլն։ Ես սրանով ձեզ կոչ եմ անում այս աշխատանքային միջավայրը չթունավորել։ Լուսավոր Հայաստան պատգամական խմբակցության անունից զայնի խնդրում պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Էդ գիտեիք, պարոն Մարուկյան, որ սենց ալնելու։ Հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, շատ հետաքրքիր էր, պարոն մեր գործընկերոջ Համազաստանելյանի ելույթը։ Ես հասկանում եմ, որ գայթակղությունը մեծ է ձեր իմ հաշվին ինքնահաստատվելու եւ իմ հաշվին հայտնի դառնալու, որովհետեւ հայտնի բան կաս, մա խփում ես հայտնի մարդուն, տենց իր հաշվին սկսում ես կայանալ բան, բայց մենք դա անգամ դա չենք ձեզ թույլ տալու։ Ձեր ելույթի մեջ 67 անգամ պարոն Մարուկյանը նշելով, դուք դեռ երկար տարիներ պետք է աշխատեք, որ այդ կլասիկի մակարդակին հասնեք։ Հա, դա իրա տեղը։ Հիմա ինչ ա եղել, մի հատ սիրելի խորհրդարան, ինչ ա եղել։ Ես խոսում եմ սկզբունքայնության մասին, ես ուզում եմ հասկանալ ձեր իշխանությունը իր հայտարարած սկզբունքները պաղմա թե չի պաղում։ Պաղմա, հա, հայտարարելա, որ համալսարանի դուռը փակողը ռեկտոր չպետք է աշխատի։ Փաստեն ներկայացրածում դուրը փագողին ռեկտոր եք նշանակել։ Պատասխանը տվեք։ Չունեք պատասխան։ Հա, մեզ մի փաստ։ Երկրորդ հանգամանքը։ Ձեր իշխանությունը հայտարարելա, որ բուհերը ապա քաղաքականացնելու ենք։ Իմ քայլից քանի պատգամավոր կա բուհերի խորհուրդներում։ Հեսա դուք ես չգիտեի, որ դուք անդամ եք։ Դուք ինքնախոստովանական ցուցում տվեցիք այդտեղ։ Ես տեղակ չէի։ Ուրեմն որ դու խոսում ես, չի խանգարում քեզ։ Երիտասարդ նորընտիր պատգամավոր, խնդրում եմ լսեք։ Եվ հաջորդ հանգամանքը։ Ուրեմն ես շատ ուրախ եմ, որ տենց Էդմոն Մարուկյանի գծով գիտությունների տեխնազուական եք ուզում արդեն պաշտպանել։ Ինչ գրում եմ, հետևում եք ուրախ բան, ստես ասավնդեին, ասավնդեին շեշտես, բան նորմալ է, ասենք, ես ուղղակի շատ շոյված եմ ես ձեզ այդ պահվածքից, բայց ուզում եմ ասել հետևյալը։ Երբ որ ես ինչ-որ ասում եմ, եթե դա ձեզ ներվայնացնում է, դա էլ է նորմալ։
բայց մի բերեք ձեր ներվայնությունները այս ամբիոնից տարածեք, թունավոր ելույթներ, ասենք հիմա ցա թունավոր ելույթներ, տոքսիկ, ասենք մա ջպտացեք, մա առավոտա, գառնան վերջին օնա վերջին հաշվով, կարելի այդքան չկամություն ցուցաբերել էս խորհրդարանական ամբիոնից ցես տարածել ստեղից էլ ու եթերներով գնալ հասնել մարդկանց տները, մի արեք ուղղակի էլի սկզբունք ունեք, հայտարել եք, պահեք ձեր սկզբունքները, ասել եք դուրը փագող ռեկտոր չի դառնալու, մի ընտրեք ռեկտորի ժպտեքուզ և, ասել եք քաղաքականությունը բուհերը տարանջատել ենք, մի գնացեք խցկվեք բուհերի խորհուրդներ, եթե խցկվել եք մանդատվածներից կողմնորոշվեք, կամ են վերցրեք, մի կոնսոլիդացրեք ամեն ինչը ձեր տակ, էլ ոչ բացատրենք, եթե ձեզ թվում է, որ դուք դա պետք անեիք, մենք լուր նստեին այնք, ես կրկնել եմ մի քանի անգամ, մենք դիտորդ չենք այստեղ, մենք ասել ենք հետևյալ բանը, որ այո, հեղափոխության արժեքները պաշտպանում ենք, իսկ այդ արժեքները ո՞րն է, սկզբունքայնությունն այս նաև, չէ, նաև հենց այն է, որ ասել եք, որ բուհերը պետք է ապահովական լինի, հիմա դուք ի՞նչ գործ ունեք այդտեղ, կամ պարոն Հովանիսյանը ի՞նչ գործ ունի այնտեղ, ես էլ ասում եմ, եղբայր, ասում ես ամեն ինչ արել եմ, չքաղաքականացնեմ, շատ հարգում եմ, շատ գնահատում եմ, բայց ձեր միայն այնտեղ լինելը արդեն քաղաքականացված է, արդեն կասկած ահարություն երրորդ անձանց մոտ, որ ախպեր ջան, այս մարդիկ իշխանության իրանց սնգերներով ընտրում են իրանց ուզած մարդկանց, հետո էլ ասենք հիմնավոր կասկած կունենանք, որ ընտրությունների ժամանակ ասում եք ում ընտրեն, մի գնացեք, մի մտեք, մի տվեք այդ առիթը, եւ վերջին հաշվով էսի բոլորիս քննադատված թեզերն է, հիմա այդ թեզերը դուք կրկնում եք, սրա մասին է խոսակցությունը, թե չէ գնալ ընդեղ խորանալ Մարությանը Facebook-ի պատին սենց բան գրեց, 4-7 օրը ժամը 6:30-ից էստեղ սենց բան ասավ, 5-7 օրը առավոտը էստեղ թեյ խմեց բան, հա նորմալ է, դա պարզա որ հայտնի մարդկանց տենց ուշադրույթ հետևում են, հիմա պետք է հետևեք, բայց ի՞նչ պետք է անեք, եթե գայթակղությանը տրվում է, որ պետք է ասենք փորձեք իմ հաշվին ինքնահաստատվեք, դա էլ է տարբերակ, այդտեղ էլ ես մեծ հաշվով քնդիր չեմ տեսնում, բայց հարցը հետևյալն է, այդ ասում եք ես կառուցողական, տրամադրված եկել է, եւ այլն, մի հատ նայեք տեսեք, այդ կառուցողական տրամադրված մենք էլ ենք եկել, ասում ենք կենսաթոշակի իրավունքը սեփականության իրավունք, այդ հարցին եք չի անդրադառնում հիմա, ասում ենք սեփականության իրավունքի հատվածը, մարդ Հայաստանից դուրս է գալիս, ամբողջ կյանքում աշխատել է, վճարել է, պետությունը չի տալիս, այդ ձեր չսիրած սերժական իշխանության օրենքն է, բերել ենք որ փոխենք, ասում ենք յո բան, ա սկայպով թող զանգեն բաներ խոսամիած հետ, ես ի՞նչ ձևեր է, այդ ի՞նչ եք խոսում, բանը մարդը մահանամ ենք չգիտենք, բան ուրեմն լսեք, վարչական մարմինն է բերը կրեմ ապացուցման, մահացել է, ապացուցեք որ մահացել է, օրենք կա, բան կա դրա մասին, հաջորդը ասում ենք վարչապետը իբր թե ինչի համար է, ասեցի, ասուրիսում ասել էր գրոտեսկ է մարը, որ արաբեկչական կազմակերպությունը հետ հայմատել եմ, գրոտեսկ է մարը, որ ասել եմ, որ բանը երկրի ղեկավարներին, չգիտեմ, խփելու մասին նախագիծը եւ այլն եւ այլն, հիմա կոնկրետ բառերը չեմ կարա ցիտեմ, ես էլ ասեցի առանց գրոտեսկի հիմա ասա, այդ ինչ է իր ասում եւ դրանով հերքում տուր, որտեղ հերքում մենք պահանջում ենք, ինքն է հերքումը տվեց, ներողություն եք ընդունեցի, դուք եք ներվայնանում, բայց դուք եք դա ինձ ներվայնացել, չեմ կարող ասել, ինչը, բանակցության հետ կապվում, որտե բանակցության հետ ուղիղ կապված է, այդ են օրենքնա, որ անձամբ ինքը դեմ է քվյարկել, այդ են օրենքնա, որ անձամբ ես դեմ եմ քվյարկել, հիմա դուք եկել եք ուզում եք ինձ համոզեք, որ այդ օրենքը բանն է, շատ վատ բան է, ձեզ համար բաները փոխվել դարձել է վատ, մեզ համար չի փոխվել, մեզ համար սկզբունքը մնում է սկզբունք, եթե մի բան ասենք չի կարելի, դա չի կարելի Սերժ Սարգսյանին եւ նաեւ հետո եկող բոլորին, ոչ թե հենց ասելու չի կարելի, որտեղ ինքը Սերժ Սարգսյանն էր, դա տարբեր բան, սկզբունքայնությունը դա է, եւ իմ ամեն ինչ ինչ որ ասում սկզբունքայնության մասին է, այս է հարցը, ուրիշ ոչ մի հարց չկա, ոչ ձեզ հետ ինչ որ կռիվ ունենք, ոչ բան, ասում ենք սկզբունք եք հայտարել, պահեք աղբեր ջան, այդքան բան, եւ կրկնում եմ, ես երեկ ասել եմ, այո ես իմ Facebook-ում գրառում եմ արա ԵՊՀ-ի մասին, գրառմանս այս ամբիոնից խորհրդի անդամը եկե պատասխանում է, հիմա հարց եմ ձեզ տալիս, խորհրդի անդամը այս ամբիոնին ինչի է օգտագործում իր խորհրդի հարցերով, թող իր պատին գրեր, թող լայվ մտներ խոսա, այս ամբիոնին ինչի է ձեր խորհրդի հարցերով օգտագործում, ես այդ խորհրդի անդամ չեմ, չէ, այս ամբիոնը չեմ օգտագործել, չէ, դրա հարցով ինչի եք դուք այդ հարցը այս ամբիոնից օգտագործում, ասում Մարությանն ասում պարլամենտը խոսելու վայր է, հետո խոսում ենք ասում հա պարլամենտը խոսելու վայր է, որտեղ ձեզ շատ գործընկերներ նաև կամ դուք էլ միտեղ ասացել եք, ասում եք արա այս ընդդիմությունը սա օրը խոսում, արա գործ չի անում, ուզում եք մարդկանց
բան ու ինչ գցեք, մոլորության, որ իբր թե այդ խոսալը չի, էլի գործը, ստեղի գործը խոսալն է, գրած է խոսալով ներկայացնելն է, խոսալն է հետո գրելն է, այդ է սովորացնենք, և ընդհանրապես, մենք այո, տրամադրված ենք շատ կարուսողական աշխատելու, բոլոր հարցերով, առաջարկներով, չու, պաստաբանության մասին օրենքի ինչ գիտեմ ինչ բա, չոսենք ես զամանում, շատ չնած մի կոմից է շատ շոյված է մեր ետ ուշադրության համար, չգիտեմ ինչքան էտ իմ համեստանձը տենց ուշադրությունը գրավեն, բայց այրո երբ որ որ պուլում էլ հարց լինի, պետք գանք ասենք, դա կլինի հանձնաժողովի փուլում, հանձնաժողովի փուլում կասենք, կլինի առաջին ինտերեսման փուլում, առաջին ինտերեսման փուլում կասենք, բայց հիմա կարևոր հանգամանքը հետևյալն է, ես սպասում եմ, հարցը քաղաքական ամենաբարձր մակարդակում բարձրացված է, որ իշխանության այն մարդիկ, ովքեր քաղաքական պաշտոններ են զբաղացնում, լքեն բուհերի հոգաբարձուների կամ կառավարման խորհուրդները, սա ընդունության կողմից ձևված պահանջարկ է, կարծում եմ բաղա Հայաստան մեր գործընկերներ կհամաձայնեն, լքեք այդ պաշտոնները, որ ոչ ասեք հետո շարկում եք, ոչ բան, կամ կողմնորոշվեք, կամ մանդատը թողեք, գնացեք, դարով զբաղվեք, այդ կամ բան, ուրիշ ոչ մի բան չենք ուզում, էսա մեր պահանջը, ես անգամ հիշում եմ, երկար տարիներ առաջ մի անգամ էլ ժառանգություն կուսակցություն նման տենց կետ է հրապարակել, թե ուղերը ոնց պետք է ապա քաղաքականացնել, սա երկարատև, երկար տարիների ինդիմության համատեղ պահանջն է, հիմա ընդդիմության մի հատվածը դարձել է, իշխանություն, ասում ենք, եղբայր, պահեք սկզբունքը, այդքան բան, և ուրիշ ոչ մի մածունների չգիտեմ ինչի մասին, խոսակցություն չկա, ամեն ինչ շատ պարզ է, պարզ է, որ ուզում եք շերեք, տանեք, չգիտեմ ուր գցեք, բայց մենք էլ այդքան էլ միամիտ չենք, էլի, չենք շեղվելու, շնորհակալ եմ հարգանքներով, ջեն ողջույններով, Էդնուր Մարուկյան. Շատ ուրախ ենք, պարոն Մարուկյան, մենակ թե եկեք այս ամբիոնից սիրելի գործընկերներ, ոչ մեկին բան չսովորացնի էլի, որովհետև եթե այդպես շարունակվի, այնքան սովորացնողներ կլինի իրար տարբեր հարցերում։